Որներ արմավիրի 6-րդ եւ 9-րդ մանկապարտեզներում երեխաների աղիքային ինֆեկցիայի պատճառը։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայության վորակի հսկողության տեսության պետ Վահե Դանիելյանը տեղեկացրեց, որ սննդամթերքի նաեւ կաթի նմուշներն իրենք հանձնել են լաբորատոր փորձաքննության։ Ես միանշանակ բացառում եմ կաթի առաջնային ավտոտվածության խնդիրը։ Սննդամթերքի վորակի հսկողության տեսության պետը համարում է, որ նմանատիպ վարակները հիմնականում առաջանում են երկրորդային ավտոտվածությունից, սանիտարահիգենիկ պայմանների խախտման պատճառով։ Ես ասում եմ, մեծամասամբ սանիտարահիգենիկ պայմանների խախտման պայմանավորված կարող են լինել աղիքային թունավորման դեպքեր։ Վահե Դանիելյանը տեղեկացրեց, որ մանրիաբանական փորձաքննության արդյունքների եւ վարակի աղբյուրների մասին կտեղեկացնեն այս շաբաթվա ընթացքում։ Մյուս դեպքը, որի մասին խոսեցին սննդի անվտանգության պետական ծառայության աշխատակիցները, վերաբերում էր Հայաստան ներկրված բրոյլեր ճտերին։ Բանն այն է, որ լուրեր էր շրջանառվում, թե բրոյլեր ճտերը Հայաստան են ներկրվել Թուրքիայում թռչնագրիպի տարածումից հետո։ Այդ կապակցությամբ սննդամթերքի անվտանգության ծառայությունը հայտարարում է, որ անհանգստանալու կարիք չկա։ Ասելեմ, այլի ասեմ, հիվանդությունը 100% անկումով ընթացող հիվանդություն է։ Գաղտնի շրջանը 20-ից 48 ժամ անցել է այդ ժամկետները վաղուց։ Մենք չունենք անկումներ, չունենք հիվանդության կասկածի որևիցե դեպք։ Սննդի անվտանգության պետական ծառայության ներկայացուցիչը տեղեկացրեց նաև, որ Թուրքիայում թռչնի գրիպի դեպքեր գրանցվել են միայն մի գավառում, իսկ ներմուծված խմբականակը եղել է այլ գավառից։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։